պայմանավորվածություններ, ինչ պարագայում դա կարող է լինել։ Իմ ունեցած տեղեկություններով ոչ մի նախնական պայմանավորվածություն չկա, նման քննարկումներ չեն եղել, բայց եթե կա որևէ երկիր, որը գազ վաճառում եւ կա երկիր, որը գազի կարիք ունի, ու եթե չկա դրա համար խոչընդոտ, դա պա ամեն բան քննարկելի է, բայց այս պահին որևէ պայմանավորվածություն կամ նախնական ինչ որ համաձայնություն չկա։ Ինչու Ադրբեջանից Պանթունյան գազ դնել, դա մեր համար տարբերություն, տնտեսական անվտանգության, ընդհանրապես անվտանգության խնդիր չի կարող առաջացնել հաշվի առնելով այդ տասնամյակների հակամարտություն, այսինքն դա ինչպես է քննարկվում։ Հիմա դուք հարցը որ տալիս եք, դա ենթադրում է, որ մենք արդեն ադրբեջանական գազ ենք գնում։ Նախնական հայտարարություններ եղել են, որ կարգավորում։ Ուրեմն նախ ինչու որևէ երկրի գազ Հայաստանի համար կամ որևէ այլ երկրի համար ընդհանրապես տարբերություն չկա, թե որտեղից կգնի իր էներգա ռեսուրսը եւ պիտի գնի այնտեղից, որտեղից ամենաէժանն է եւ որտեղից իրեն ամենաշահավետն է։ Իսկ վտանգներ էներգակիտների հետ կապված առաջանում են այն ժամանակ, երբ որ քո էներգետիկ անվտանգությունը ցածր մակարդակի վրա է եւ քո աղբյուրը մեկն է։ Այսինքն ինչքան դու կարողանում ես քո մատակարարման աղբյուրները դիվերսիֆիկացնել, այնքան նշանակում է քո էներգետիկ անվտանգության մակարդակը ավելի ես բարձր։ Հիմա Հայաստանը մտածում է նույն գազի հարցով էներգետիկ անվտանգության աղբյուրները դիվերսիֆիկացնել։ Հայաստանը միշտ այդ մասին մտածել է եւ դրա համար ժամանակին կառուցվել է նաեւ Իրան-Հայաստան գազամուղը, այսինքն մենք պիտի փորձենք մաքսիմալ դիվերսիֆիկացնել մեր հնարավորությունները։ Այս պահին ռուսական գազը եւ իրանական գազը մեր տնտեսության պահանջարկը ամբողջությամբ բավարարում են։ Պարոն Ամնյան, այս դեպքում հայ-ռուսական պայմանագիրը գազամատակարարման մասով, որտեղ մասնակիցներն ասում են, որ պետք է վերանայվի այս դեպքում այդ համաձայնագիրը, որտեղ Հայաստանն ասում։ Այսպես, այսինքն միայն Գազպրոմը մենաշնոր ունի գազի այսպես ոլորտում, այս մասով կարող են խնդիրներ լինել թե ոչ։ Մենք հիմա, Ժորժ ջան, խոսում ենք ինչ որ տեսական հնարավորության մասին և ասում ենք, որ ոչինչ պետք չի բացառել, այսինքն ժամանակին ստանում ենք մենք Ռուսաստանից գազ, հետո կառուցվեց Իրան-Հայաստան գազը, սկսեցինք նաև Իրանից գազ ստանալ, եթե դրա կարիքը լինի, կարող ենք նաև դիտարկել այլ երկրների տարբերակները, եւ դրա անհրաժեշտությունը լինի, կարգավորումների մեջ նաև փոփոխություններ կլինեն, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Այս պահին էլ եմ ասում, մենք նման հարց մեր օրակարգում չունենք, նման բան պայմանավորվելու համար նախ մենք պիտի ունենանք կարգավորված հարաբերություններ, պիտի ունենանք որոշակի շփումներ, ինչ որ գործնական առընչություններ, որ հետո այդպիսի հարց քննարկենք, այն էլ այն ժամանակ, եթե դրա անհրաժեշտությունը կլինի ելեմ ասում։ Իսկ ռուսական գազից հրաժարվենք, հանուն ադրբեջանական գազին։ Ժողովուրդ ջան, մի հատ եմ ասում։ Ես տարբերակում եմ ասում, հնարավոր է քննարկել։ Եթե դուք օրինակ միտեղից առնում եք թթվասեր, մեկ էլ տեսնում եք կողքի խանութում այդ նույն թթվասերը վաճառում են կրկնակի էժան գնով, դա ձեզ կստիպի հրաժարվել այն մի խանութից առևտուր անելուց, թե ոչ։ Այսինքն ամեն ինչը կախված է տարբեր գործոններից, եթե կլինի այնպիսի իրավիճակ, երբ որ կզգանք, որ մեզ ավելի նպատակահարմար է ուրիշ տեղից գազ գնել եւ դա հնարավոր է, ապա պիտի մտածենք բնականաբար։ Ապա արդեն կապ չունի, որ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է։ Գիտեք ինչ կա, Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է, բայց մենք հո ռուսներից գազը ձերի չենք ստանում, մենք դա գնում ենք, այսինքն կան հարաբերություններ, որոնք գործարք են, առևտուր է տեղի ունենում, մենք էլ Ռուսաստանի ռազմավարական գործընկերն ենք, բայց Ռուսաստանին որևէ բան, որ մատակարարում ենք, լինի պղինձ, լինի չգիտեմ կոնյակ, ահա ձրի չենք տալիս, այստեղ ամեն ինչ կախված է գնից, եւ ժամանակին ուզում հիշեցնել, որ մեր ռազմավարական դաշնակիցը գազի դիմաց պարտքի, գազի համար պարտքի դիմաց վերցրեց $300 միլիոն կուտակված պարտքի դիմաց որոշ ռազմավարական օբյեկտներ Հայաստանի Հանրապետության, ու դա շատ նորմալ է, այսինքն վերցրել ենք, պիտի վճարենք, եթե դիտարկում ենք այդ տեսանկյունից, ռազմավարական գործընկերությունը չի նշանակում, որ երկրները մեկը մյուսին ինչ-որ բան են պարտավոր կամ ինչ-որ բան են պարտավոր նվիրել։